Վաճառվում է այս բնակարանը փոքր կենտրոնում։ Հանրապետության հրապարակի մոտ է, ընդամենը 7 րոպեվա ոտքի ճանապարհ։ Բնակարանն էլ վաճառվում է առանց միջնորդի։ Բնակարանը կապիտալ վերանորոգվել է։ Կապիտալ վերանորոգված ու չբնակեցված։ Պատուհանները դրել եմ ծերմոալյումին։ Հատուկ ձայնամեկուսիչ։ Այս ամենը, ինչ տեսնում եք, վաճառվում է հետը միասին։ Իսկ սա էլ խոհանոցն է։ Ունի ամեն հարմարությունը, առկա է նաև սպասք լվացող մեքենա։ Սա միջանցքն է, տեսեք ինչ մեծ գեղեցիկ հայլի կա այստեղ։ Տեսեք ինչ հարմարավետ պուֆիկ կա այստեղ։ Նստում ես, հանում ես կոշիկներդ, նոր առաջանում տուն։ Այստեղ ունենք նաև այս գեղեցիկ նկարը համահունչ տան դիզայնի հետ։ Իսկ հիմա անցնում ենք սանհանգույց։ Տեսեք ինչ գեղեցիկ է այստեղ ամեն ինչ։ Ունիտազը ներկառուցվող։ Տեսեք այստեղի մեր դիզայներական լուծումը։ Ունենք ջրամեկուսիչ լվացարանի պահարան։ Տեսեք այստեղ ինչ գեղեցիկ լուսային մթնոլորտ է։ Իսկ հիմա անցանք ննջասենյակ։ Անցնում ենք ննջասենյակ, որը ունի վիտրաժային պատուհաններ և իր գեղեցիկ բաց պատշգամբը։ Սա գեղեցիկ շպարվելու զոնան է։ Սա օրթոպեդիկ երկու կողմանի մատրասն է, իսկ այստեղ պահարան է իր գեղեցիկ ոսկե բռնակներով։ Անցանք մեր բաց պատշգամբ, որտեղ ունենք սուրճի և հանգստի զոնա իր գեղեցիկ ծառի տեսարանով։ Այստեղ կարող եք վայելել ձեր լիարժեք հանգիստը։ Սա ջերմամեկուսիչ պահարանն է հատուկ բաքսի համար։ Կաթսան նախատեսված է հատուկ բացօթյա պատշգամբում տեղադրելու համար։ Բնակարանը 40 քառակուսի է, շատ հարմար է 1-ից 3 հոգու բնակվելու համար։ Ամբողջ տան էլեկտրականությունը ապահովիչով է, որը միանում է 5 վայրկյանում։ Իհարկե, բնակարանի լույսերն էլ աշխատում են ռևերսով։ Բնակարանը արևկող է, իսկ շենքը քարից։ Հենց այս շենքում բնակվել է շենքի ճարտարապետը։ Բնակարանը կարող է գնել նաև բիզնեսմեն, ով գնելով բնակարանը կարող է տալ վարձով, շատ բարձր գնով։ Բնակարանը երրորդ հարկում է, իսկ վերելակը լրիվ նոր է։ Անցանք դրսի կողմից, ցույց տամ դուռը։ Մուտքն էլ ենք լրիվ վերանորոգել։ Գինը 145 հազար դոլար։ Վիդեոն պահպանելու և զանգահարելու դեպքում գինը անպայման կսակարկեմ։ Բնակարանը առանց միջնորդի է։